Առաջին անգամ Հայաստանում ինտերակտիվ ցուցադրություն, համեմված նորաձևության էլեմենտներով։ Գաղափարը Կիվերա Նայնոմից հանրահայտ բրենդի հեղինակ դիզայներ Արևիկ Սիմոնյանինն է։ Նպատակը կարևորել հայկական մշակույթի պահպանումը։ Հարցը հագուստը չի, այլ զգացողությունն է, ինչ որ մենք փորձել ենք փոխանցենք։ Խորհրդավոր լուսավորություն, հոգևոր երաժշտություն, ազգային զարդանախշեր, կորսված հայրենիք ու խաչի զորություն։ Հենց այս միաձուլմամբ դիզայներ Արևիկ Սիմոնյանը պատերազմի ցավը արվեստի էր վերածել։ Ցուցադրվողը նորաձևություն չէր, այլ բացառիկ պատում մեր ինքնության, պատմության վերքերի, հավատքի ու հույսի մասին։ Եվ գաղափարը նրանում էր, որ բացի գեղեցիկը ներկայացնելուց, հոգևոր աշխարհի միավորումը սկսվի հագուստի հետ և կլինի հոգևոր աշխարհի գեղեցկությունը հագուստի հետ։ H2O, այսինքն ջուր, որից կախված է մեր կյանքը, և պատահական չէ, որ ցուցադրությունը հենց այս խորագիրն ունի։ Մենք ընկնվում ենք ջրով, դա ամենակարևոր նպատակն էր մեր։ Մենք լացում ենք դա ջուրը, մենք ուրախանում ենք արցունքները թողնում դա այդպես ջուրը։ Մարդը ստեղծված է ջրից։ Ցազգայական ցուցահանդես է, քան հագուստային։ Դիզայները մարզահամերգային համալիրի դահլիճը բաժանել էր 8 սրահների, յուրաքանչյուրը առանձին խորագրով. Երկինք, ծնունդ, մկրտություն, օրնություն, մեղսագործություն, ցավ, կորուստ, դատարկություն։ Պատկերների միջոցով հանդիսատեսը մուտք է գործում սրա ու անմիջապես զգում խորագիրը, ցավ, կորուստ, օրնություն։ Սրահներից մեկում ճառագում էր խաչի լույսը։ Խաչի ճանապարհն անցնում է լույսով, սա վերածնվելու ճանապարհն է։ Դեպի սրահներ տանող աստիճանները խորհելու, մտածելու, գիտակցելու, կյանքը վերաարժևորելու հնարավորություն է։ Մանեկենի վրա ցուցադրված զգեստները գունային դիզայներական լուծումներով միաձուլում են հոգևորն ու նյութականը ու դառնում հոգեվիճակ։ Մեր նպատակը հավաքածուն չէր և հավաքածուի ինչ-որ նոր մտածությունները չէին։ Մեր գաղափարը մեր հավատքն է։ Եվ մենք ուզում ենք դանով ցույց տանք, որ մենք առաջինն ենք ընտրել քրիստոնեությունը, և դա իմ կարծիքով պրոստը տակ չի, որովհետև դա վերևից է ընտրված, որ մենք ենք դա ընտրել, հա, մեզ տենց թվում է։ Եվ ուզում ենք ամբողջ աշխարհին ցույց տանք հենց իմինը դա, ոչ թե հագուստը կամ ոչ թե դիզայները, որը Հայաստանից է։ Արևիկն ուզում է, որ հանդիսատեսը դահլիճից դուրս գա կյանքը վերանայելու, արժևորելու, ունեցածը գնահատելու ցանկությամբ։ Ներկայացված հագուստներում գերակշռողը կապույտն ու սպիտակն է։ Փոքրիկ այնտեղ ունենք օրհնության զալ սրահ, որը որ փորձել ենք ցույց տալ, որ Աստված օրհնել է մեզ իր տարբեր գույներով, և շատ մարդիկ կան, որ չեն նկատում այդ օրհնությունը Աստծո ուղարկված։ Բացատրում է, ինչու էին ցուցադրության զգեստները ներկայացնում մանեկենները մոդելների փոխարեն։ Այստեղ խնդիրը մոդելներինը չէր, այլ մտահղացումն էր, որ մարդ ի վերջո դատարկվում է և լքում է իր մարմինը, և բնականաբար մեզ մարդկային որպես մարդ արարած հարկավոր չէր։ Դիզայներ Արևիկ Սիմոնյանը 4 որդի ունի ու լավ գիտի խաղաղության գինը։ Հավաքածուի գաղափարը ծագել է հետ պատերազմյան շրջանում, պատերազմի թեման, չէր կարող ցուցադրությունից դուրս մնալ։ Մեզ հետք է թողեի մեջ, որտեվ շատ ցավ է դա։ Եվ ես ուզել եմ ցույց տամ ոչ թե հենց իմինը պատերազմը, այլ այն, որ մենք մարդ ենք, և լուբոյ ցավ, որը կախված է այդպես կորուստի հետ, ինքը շատ տանում է քեզանից ինչ-որ մի բան, և մենք ուզում ենք հենց ցույց տանք այդ ճանապարհը մարդու կյանքի, որ այդ ամեն ինչը կախված է մեր ընտրություններից, և մենք պետք է ընտրենք բարին, և ունենք բարի կողքը, մեր եկեղեցի կողքը, մեր հավատքի կողքը, և մենք կարանք շատ մեծ ու լավ ճանապարհ ունենանք։ Կազմակերպիչները նախատեսում են H2O-ն ներկայացնել Ռուսաստանում, ԱՄՆ-ում ու Եվրոպայում։ Արմինե Գևորգյան, Համլետ Գյուրջյան, Ռադիո Լուր։